Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ, ինչպես եք, սիրելիներս, ձեզ ներկայացնեմ մեր ջերմոցի աշխատանքները, նայեք ինչքան արդեն պիկերովկա ենք արել, մեր ջերմոցի կեսը համարյա լցրել ենք արդեն պալետները սատիլներով, սիրելիներս, այսօր տնկում ենք վիոլաները մեր։ Հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչպես ենք տնկելու մեր վիոլաները, Անյուտայի աչիկները։ Այստեղ տղաներս հողը լցնում են 28 տեղանոց պալետների մեջ։ Տղերք, մի հատ ողջունեք, Վահե, սա մեծս, սա էլ Նարեկ, բոլորին բարևներ Մոսկվայից։ Ընտանյոք հանդերձ աշխատում ենք։ Այսօր ես լավ օգնողներ ունեմ, հարազատները հավաքվել են և օգնում են։ Նայեք ինչպես ենք տնկում։ Մի հատ հələ ցույց տվեք, Անյուտայի աչիկը արդեն փոքր թաղար է, սիրելի հետևորդներ, հələ ցույց տուր, հա։ Սենց փոքր թաղար է, արմատներով, նորից տնկում ենք այս 28 տեղանոց պալետների մեջ։ Երբ որ փոքր են եղել մեր սատիլները, տնկել ենք, արդեն մեծացել են, նայեք ինչ լավ արմատներ ունեն, սիրելի հետևորդներ, և այսպես տնկում ենք պալետների մեջ։ Եվ այսպես, սիրելիներս, մեր գործերին հաջողություն, դուք էլ լավ մնացեք, առողջ եղեք, մինչ նոր հանդիպում։